Քրեական գործողություններ են կատարում, անհասկանալի ասեմ, որ քրեական գործի շրջանակներում, թե տարբեր տարիների, բայց համարում են, հայտարարում են, որ նախաքննական գաղտնիքը, մանրամասներ չեն կարող ասել։ Տարբեր տարիներին են վարել։ Շատ անհասկանալի էր պատասխանում, հստակ։ Ներսում ովքեր են հիմա կանգնած։ Քննչական կոմիտեի ծառայողները։ Այսինքն ձեզ դուք դուրս եկաք, չէիք կարող։ Հա ջան, ըստ օրենքի քննչական գործողությունների ժամանակ իրավունք չունենք ներկա գտնվելու։ Իսկ դուք ինչ եք կարծում, ինչի համար են որոշել հենց այսօր խուզարկություն սկսել, հատկապես երբ երկու օրից պատրաստվում էին աջակիցները Սամվել Կարապետյանի։ Գործընկերներ, Հայաստանում քրեա իրավական, արտաքին քաղաքական, կրոնական բոլոր հարցերի համար խորհուրդ կտամ մեկ աղբյուրից օգտվել՝ Նիկոլ Փաշինյանի Facebook-ի էջից։ Գլխին ինչ Գիրք է, ինչ է իրանք։ Դե հա, գլխին ինչ փչում է, առավոտը գրում է, այս հլու հնազանդ իրավապահներն են խելոք կատարում։ Գրել է, որ պետք է հեծի այն աշխատողները, որոնք իրենց ազատ Ինքը արդեն հեծի կառավարիչ նշանակել է, գործերից ազատում է, գործերին նշանակում է եւ առաջիկայում, եթե այսօր ինքը ընդունվի, սպասեք, որ ՔՊԻ բազմաթիվ պաշտոնյաներ ու պաշտոնյաների կանայք տեղափոխվելու են։ Չեմ անում։ Փոխնախարար չեն կարող գտնել էներգետիկայի գծով, 8 ամիս է թափուր է։ Երեկ մեծ խոսում էին էներգետիկան ռազմավարություն, 8 ամիս է տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարի տեղակալ չեն կարող գտնել։ Մեկին կգտնեն էլի։